Մասնագիտություն Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, նաև հանրային ռադիոյի կայքում, Facebook-յան էջում մեզ հետևողներ, այսօր ներկայացնելու ենք հերթական բժշկական մասնագիտությունը, դե հերթական բառը չի սազում, որտեվ ինքը հերթական մասնագիտություն չի, թե որն է այն, նախ լսենք իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին։ Այս կախարդական մասնագիտությունը բժշկագիտության ամենաարդիական եւ դինամիկ զարգացող ճյուղերից մեկն է։ Ունակ առանց վիրահատական կտրվածքների թափանցելու մարդու մարմին ու կատարելու հետազոտություններ, ախտորոշելով եւ բուժելով բազմաթիվ հիվանդություններ։ Ճառագայթային ախտորոշումը կամ ռադիոլոգիան ունի անգնահատելի ավանդ առողջապահության ոլորտում։ Լայնորեն կիրառվում է մարդու մարմնի օրգանների եւ համակարգերի պատկերների ուսումնասիրության, հիվանդությունների ախտորոշման եւ բուժման ժամանակ։ Ճառագայթային ախտորոշումը որպես բժշկության բաժին գոյություն ունի 1895 թվականից, երբ գերմանացի ֆիզիկոս Վիլհելմ Կոնրադ Ռենտգենը հայտնաբերեց մարդկությանը միջ այդ անհայտ ճառագայթները, որոնք հետագայում կոչվեցին նրա անունով։ Հայազգի բազմաթիվ գիտնականներ, բժիշկներ անգնահատելի ավանդ ունեն այդ ոլորտում։ Հայազգի աշխարհահռչակ գյուտարար Ռեյմոն Դամադյանն է հայտնագործել մագնիսական ռեզոնանսային պատկերի ախտորոշման սարքը, որը բժշկության մեջ կատարեց հեղաշրջում մի շարք հիվանդությունների ախտորոշման հարցում։ Եթե ծայրաստիճան պատասխանատու եք եւ ուշադիր, ունեք վերլուծական հմտություններ եւ վառ երևակայություն, գիտական եւ վերլուծական միտք, ձգտում եք մասնագիտական առավելագույն գիտելիքների, հմտությունների կատարելագործման եւ նորագույն մեթոդների ուսուցման, ապա բժիշկ ռադիոլոգ դառնալու բարդ եւ պատասխանատու ճանապարհը ձեզ համար է։ Իմ զրուցակիցն է Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի բժիշկ ռադիոլոգ, Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ճառագայթային ախտորոշման ամբիոնի դոցենտ Կարինե Խոնդկարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարինե, առաջ դեռ սովետի ժամանակ, ես հիշում եմ, որ դե մենք ասում էինք ռենտգենոլոգ, ռենտգեն եւ այլն, այնքան էլ է սարքեր, այդքան չկային էլի, Հիմա այս ռադիոլոգն ու ռենտգենոլոգը են մեր իմացած տարբերվում են, թե նույնն են։ Դե ռադիոլոգը իր մեջ ռադիոլոգիան ներառում է մի քանի ճյուղ, դա ռենտգենոլոգիան է, ուլտրաձայնային հետազոտությունները, համակարգչային շերտագրումը, որը նույն օգտագործում է ռենտգեն ճառագայթները, բայց մի քիչ կատարելագործված հետազոտություն է եւ մագնիսառեզոնանսային շերտագրումը նաեւ։ Եվ բացի դրանից կա մի ճյուղ ռադիոլոգիայի, որը կոչվում է միջուկային բժշկություն, որի ժամանակ օգտագործվում են ռադիոիզոտոպային նյութերը, որոնք ներմուծվում են օրգանիզմ եւ մենք ստանում ենք պատկերներ այդ ռադիոիզոտոպային նյութերի օգտագործման հետևանքով։ Եվ ռենտգենոլոգը նույն ռադիոլոգն է, բայց ռադիոլոգը նաև ավելի մեծ բան է, քան թե ռենտգենոլոգը։ Դե հիմա կարծես ուրեմն ռենտգենոլոգ չկա, չէ՞, կա ռադիոլոգ մասնագիտություն։ Չէ, ռենտգենոլոգը նա ռադիոլոգիայի մի մասն է կազմում։ Այո, ռենտգեն հետազոտությունները դա նաև պետք է ավարտել ռադիոլոգիայի մասնագիտացում անցնել, որ աշխատել է ռենտգենոլոգ։ Բայց ասենք բայց հիմա այսինքն երբ որ ընդունվում են Հերացու համալսարան եւ հետո ընտրում են այդ նեղ մասնագիտացումը, չէ՞, ընտրում են, ասենք, ռադիոլոգիան ռենտգենոլոգ դառնալու համար։ Այո, պետք է ընտրել։ Ասեմ, նույն մասնագետն է, էլի։ Այո, նույն մասնագետն է։ Դա ռադիոլոգիայի մի ճյուղ է։ Մի ճյուղ է։ Այո։ Իսկ ասենք այդ մասնագետները ռադիոլոգը այդ տարբեր ճյուղերում կարող է ավարտելուց հետո աշխատել, թե էլի պիտի մասնագիտանա, ինչպես է։ Դե բժշկական մեր համալսարանում Հայաստանում մենք դե ընդհանրապես ամբողջ աշխարհում ռադիոլոգը սովորում են 3-ից 5 տարի, մեր մոտ առաջ 2 տարի ենք սովորում, բայց հիմա արդինատուրան երկարացրել են, դարձրել են էլի նորից 3 տարի, որտեղ 2 տարում անհնար էր այդքան ուղղություններ ուսումնասիրել։ Եվ ավարտելուց հետո իհարկե պետք է նաև ինչ-որ մի ոլորտի մեջ ավելի նեղ մասնագիտանալ։ Եթե ուզում եք դառնալ ռենտգենոլոգ, պետք է ավարտելուց հետո երևի մոտավորապես մի տարի աշխատեիր ինչ-որ ռենտգեն բաժանմունքում, որ կարողանայիր նրբությունները մասնագիտության հասկանայիր։ Ուլտրաձայնային հետազոտություններ անելու համար նույնպես, եթե ուզում եք մագնիսառեզոնանսային շերտագրում կատարեիր նույնպես
Դրանք մենք ավարտելով օրդինատուրան ունենք բոլոր այդ գիտելիքները, բայց նաև պետքա մի քիչ պրակտիկ փորձ ձեռք բերենք, աշխատելու համար։ Կարինե, իսկ Հայաստանում ես մտածում եմ դե ռենտգենը այնքան հին է, իմ ասած, որ երևի բոլոր հիվանդանոցներում կա։ Իսկ այդ նոր ուղղությունները, որ դու ասացիր, հետարքիր է, հիմա կա բոլոր հիմնական հիվանդանոցներում, թե չէ։ Այո, Հայաստանում հիմա ռադիոլոգիան բուռն զարգանում է եւ բոլոր հիվանդանոցներում կա նորագույն սարքեր, այո, եւ կոմպյուտերային շերտագրման համար եւ մագնիսառոզենասային հետազոտություններ կատարելու համար եւ միջուկային բժշկությունն զարգանում, մենք ունենք հիմա Հայաստանում։ Այդ միջուկային բժշկությունը ես կասկածում եմ, որ բոլոր հիվանդանոցներում բոլոր հիվանդանոցներում չկա, չէ, այո, բայց Հայաստանում մի 5 հիվանդանոցում կա, այո։ Իսկ կատարում են այդ հետազոտությունը։ Դա ինչ որ կապ ուներ ֆիզիկայի ինստիտուտի արագացուցիչ եւ այլն։ Այո, կապ ունի ֆիզիկայի ինստիտուտի այդ արագացուցիչի հիման վրա արագացուցիչի օգնությամբ արտադրվում են պետ իզոտոպներ, որոնք որ պետ հետազոտությունը կատարելու համար։ Այո, եւ աշխատում են։ Այո, եւ այդ ինքը ֆիզիկայի ինստիտուտի կողքն է գտնվում ուղղակի այդ կենտրոնը, ռադիոիզոտոպային հետազոտման կենտրոնը, այո։ Բայց այդ ձևի պետսարքավորումներ, պետկատեսարքավորումներ կան նաև դիագնոստիկայում Հանրապետական հիվանդանոցի, Երևանի հիվանդանոցում կան։ Այդ հետարքիր է այդ ուղղությունը։ Հիմա դուք որպես ռադիոլոգ այդ ուղղության մեջ եք, թե այլ։ Չէ, ես կատարում եմ նաև ռադիոիզոտոպային հետազոտություններ, այո, մեր կենտրոնում էլ ուռուցքաբանության ազգային կենտրոնում մենք չունենք պետ հետազոտություն չեն կատարում, բայց կատարում ենք սպեկտ հետազոտություններ։ Այդ հետազոտության հիմքում ընկած այն, որ ռադիոիզոտոպային նյութը ներարկվում է օրգանիզմ եւ ինքը կուտակվում է տարբեր օրգան համակարգերում եւ մենք կարող ենք ինչ որ մի պատկերացում կազմել այդ օրգան համակարգների ֆունկցիոնալ վիճակի մասին։ Դեռ մենք ստանում ենք ֆունկցիոնալ պատկերներ։ Իսկ օրինակ ռենտգենի ժամանակ, ԿՏ-ի ժամանակ կամ MRT-ի ժամանակ ավելի շատ ստանում են ոչ թե ֆունկցիոնալ, այլ մորֆոլոգիական պատկերներ, то есть իրանց անատոմիական պատկերներ են։ Ինձ համար մի քիչ անհասկանալի է ֆունկցիոնալն ու այն։ Ֆունկցիոնալ ինքը այդ հիմքում հետազոտության ընկած այն, որ ռադիոիզոտոպային նյութը գնում է որպես որոշակի օրգան համակարգեր եւ սկսում է այնտեղ ոնց որ աշխատել։ Եթե մենք ուզում ենք հետազոտել, ասենք ոսկրային համակարգը, մենք օգտագործում ենք այն նյութը, որը որ կլանվում է ոսկրային բջիջների կողմից, օստեոբլաստների կողմից, որ ինքը կուտակվի այդ ոսկրային համակարգում եւ ցույց տա, թե ինչ փոփոխություններ են կատարվում, էլի այդ ոսկրային համակարգում։ Ասենք վահանաձև գեղձը հետազոտելու համար նյութ, որ գնում է վահանաձև գեղձ, երիկամների համար, որոնք գնում են երիկամներ եւ իր ֆունկցիոնալ վիճակը այդ օրգանների այդ միակ հետազոտությունը, որ թույլ է տալիս խոսել ֆունկցիայի մասին։ Իսկ հիմա դե որ ասենք հիվանդը գնում է, ասենք, չգիտեմ, հիվանդանոց, անպատճառ այդ սարքերով անցկացնում են։ Հիմա որ դեպքում է այդ իզոտոպային, որ դուք ասում եք, այ անհրաժեշտ ասեք։ Դե իզոտոպային հետազոտությունը դժվարամատչելի հետազոտություն է եւ հիվանդը ինքը համեմատաբար այո ավելի թանկ է, որովհետև օգտագործում են ռադիոիզոտոպային նյութը, որ արժեք ունի եւ սարքն է թանկ, այո, եւ պետք է անպայման հիվանդը չի կարող ուղղակի գա փողոցից եւ ասի ես ուզում եմ անցնեմ ռադիոիզոտոպային հետազոտություն, անպայման պետք է բժիշկը ուղղորդի իրան այդ հետազոտության անցնելու համար։ Եվ երբ է անցնում, երբ որ ինչ որ մի ախտորոշում ունի, որը որ պարզելու կամ ճշգրտելու համար պետք է օգտագործվի այդ հետազոտությունը։ Օրինակի համար պետ ԿՏ հետազոտությունը օգտագործվում է բոլոր ուռուցքային հիվանդությունների համար ժամանակ օգտագործվում է, որտեղ ուռուցքային բջիջները իրանք արագ զարգացող բջիջներ են եւ իրանք ունեն գլյուկոզայի մեծ պահանջ եւ իսկ պետ հայտնի ամենաշատ օգտագործվող պետ հետազոտության համար նյութը դա գլյուկոզան է, ֆտոր իզոտոպով եւ նա ներարկվում է եւ այնտեղ որտեղ կան ուռուցքային
ոսկրային բջիջներ, ոնց որ ավելի շատ է կուտակվում, տենց պարզ եթե խոսենք, պրիմիտիվ ձևով բացատրենք, ավելի շատ է կուտակվում այդ ռադիոիզոտոպային նյութը, գլյուկոզան, եւ դրանով կարող ենք տեսնել, որ կա ուռուցքը, իր չափը, իր մետաստազները, աշային հանգույցները, ամեն ինչը։ Ասենք ոսկրային համակարգը հետազոտելու համար մենք նաեւ օգտագործում ենք այդ ֆոսֆորային նյութերը եւ ման են գալիս նաեւ ոսկորներում մետաստազներ, որտեղ ոսկրային մետաստազները նույնպես ավելի շատ են կլանում այդ ֆոսֆորը, քան թե սովորական ոսկրային հյուսվածքը։ Ըստ այդմ կարելի է դիագնոզել մետաստազը, երբ որ դեռ ոչ մի ուրիշ մեթոդով, ասենք կատեով կամ MRT-ով դա չի երևում։ То есть ամենավաղ փուլում։ Այսինքն այդ փորձը կա, որ ախտորոշվում է իզոտոպերով, մյուսներով չէ։ Այո, կա։ Ոչ բոլորը իհարկե, ամեն մի մեթոդ ունի իր ախտորոշիչ հնարավորություններ, ասենք կան նաև այն ձևի մետաստազներ, որոնք որ ավելի լավ են երևում, ասենք, չգիտեմ, կատե հետազոտության ժամանակ։ Դա կապված է իրանց որակից, իրանք օստեոլիտիկ են, օստեոբլաստիկ են, արդեն դժվար տերմիններ են, բայց որոշները ավելի լավ ախտորոշվում են ռադիոիզոտոպային մեթոդով, որոշները ավելի լավ համակարգչային շերտագրման մեթոդով։ Կան այդպիսի, ասենք, ոսկրային փոփոխություններ, որոնք ավելի լավ ախտորոշում են MRT-ով։ Դրա համար անպայման բժիշկը պետք է որոշի կոնկրետ այս պացիենտին, որտեղ պետք է ուղղորդի։ Հա, այսինքն ուղղորդում է բժիշկը, ոչ թե ռադիոլոգը, հա։ Ռադիոլոգը, իհարկե, ռադիոլոգը կատարողն է։ Կատարողն է այս առումով։ Այո։ Ու հետաքրքիր է, որ նայում եմ, այս նոր ուղղությունը հետաքրքիր է, որ այդքան էլ ասենք տարածված չի, մենք այդքան էլ չգիտենք դրա մասին, երևի համեմատած նոր է, բայց այ ռադիոլոգ դառնալու համար պարզ է, որ հիմա նայում ենք, ասենք, այս մասնագիտությունը հենց նրա համար է, որ մարդիկ կողմնորոշվեն։ Դե պարզ է պիտի ընդունվեն հերացու համասարան, չէ, այդ 5 տարին սովորեն, ինչպես բոլորը 6 տարին, հա, հավոք այդ դառնալ ամենաահավորն է, դժվար է։ Հա, հետո այդ մագիստրատուրան, որ ձեր մոտ կոչվում է արձինատուրա, հա։ Հետո արձինատուրայում ընտրեն այդ մասնագիտացումը։ Այո։ Որը էլի 2-3 տարի է, հա, հիմա 3 տարի։ Հիմա 3։ Այսինքն 9 տարի պիտի իսկ արտասահմանում 5, 4-ից 5։ Այնտեղ այսինքն սովորելու են 11 տարի, հա, դառնալու համար։ Ես հասկանում եմ, հա, դրա համար էլ արդար է, որ բժիշկները լավ վարձատրվեն, հատկապես դժվար գործ է, բայց ես միշտ մտածում եմ, որ ես ինչքան տեսել եմ, ասենք, ռադիոլոգ, բոլորը կին են ու աղջիկներ, ասենք, տղա չեմ հանդիպել, հետարքի, գուցե կան հազվագյուտ։ Միշտ մտածել եմ, որն է պատճառը։ Այ մտածում էի, որ տղաները հիմնականում ուզում են վիրաբույժ դառնալ, ոչ միայն որ սիրում են, որովհետև մտածում են, որ դա բարձր է վարձատրվում, ես չեմ մեղադրում, որ մարդը այդքան սովորում է, ուզում է բարձր վարձատրվել եւ այլն։ Ու իսկապես այդ վարձատրության մեջ այդքան մեծ տարբերություն կա, հետաքրքիր։ Դե լավ ռադիոլոգը պետքա լավ վարձատրվի։ Իհարկե աղջիկների տոկոսը ավելի շատ է ընդունվողների արձինատուրա, բայց հետո երբ որ ավարտում են արդեն մասնագիտանում են, ոնց որ տղաների եւ աղջիկների քանակը այս վերջի տարիներին ամենայն դեպս ես տես տենդենս եմ նկատել, որոնք հավասարվում են։ Որովհետեւ այո, օրինակ համակարգչային շերտագրման ոլորտում կամ մագնիսառեսոնանսային շերտագրման ոլորտում շատ են տղաները եւ իրանք հաշվի առնելով որ վարձատրությունը ավելի բարձր է իրանք ձգտում են այդ մասնագիտացմանը իրանք ուզում են այստեղ վարձատրությունը նորմալ է այո դե համեմատաբար նորմալ է այո ընդհանրապես եթե դու ուզում ես դառնում ես լավ մասնագետ ինձ թվում է նաեւ պետքա որ լավ վարձատրվես այո հիմա տղաները շատացել են գիտեք ինչ երբ որ ավարտում են բժշկական համալսարանը եւ ընդունվում են արձինատուրա թվում է թե ռադիոլոգիան հեշտ մասնագիտություն է դե ապատասխանատվությունը թվում է թե արձինատուրներին որ ավելի քիչ է
որ ասենք հերթապահությունները այդքան շատ չեն, հիվանդի հետ sense անմիջական շփումը ավելի քիչ է։ Ես էլ եմ այդպես մտածում, որ այն բժիշկներ կա, որ ժամ պատարակ չունեն, հատկապես վիրաբույժները լավ, բայց ձեզ մոտ այդպես է։ Այո, մենք էլ չունենք։ Եթե դու ուզում ես լավ աշխատես եւ լավ եւ վարձատրվես եւ ունենաս հիվանդներ եւ գոհ մնաս քո աշխատանքից, պետքա շատ աշխատես։ Այդ քիչ աշխատելը հնարավոր չի, ոչ մի ոլորտում ինձ թվում է։ Հենց որ դուրը փակես ժամը 3-ին եւ գնաս տուն, ինձ թվում է հետո բայց ասենք 9-ին գնում ես աշխատանքի, 6-ին գնում ես տուն։ Դե այդպես չի, չէ։ Եվ պատասխանատվությունն էլ է շատ, որտեվ թվում է թե ռադիոլոգը ուղղակի պատկեր նայող է, բայց այդպես չի, որ ինքը պետքա մասնակցում է նաև ճիշտ է, վերջնական կլինիկական ախտորոշումը ռադիոլոգը չի դնում, բայց ինքը պետքա իմի բերի բոլոր կլինիկական տվյալները, որ ստանա ճիշտ ախտորոշում։ Շատ մեծ պատասխանատվություն է իր վրա գալիս եւ գալիս են ասենք պացիենտներ, որոնք որ այս կամ այն ախտորոշումը դնելուց դու ոնց որ իր կամ ինչ որ բացասական բան ես իրան ասում կամ դրական, նաև շփումը այդ առումով շփվում է։ Դու հայտնում ես հիվանդին այդ իր լուրը, դու չես կարող ասես գնա քո բժիշկը քեզ կասի։ Որոշ չափով դու պետքա իրան ինֆորմացնես, պատրաստես այդ լուրին, որ ինքը տենց իր համար ուռուցքաբանության։ Այո, դե որ ես աշխատում եմ Ֆանարջյանի Հավան ուռուցքաբանության ազգային կենտրոնում, մեր մոտ այդ լուրը ասել է։ Այո, ծանր է կոնտինգենտը, բայց կան եւ որ գալիս են առանց ուռուցքային պաթոլոգիայի, հետազոտվում են, տեսնում են, որ իրանց մոտ ոչ մի բան չկա եւ ուրախ գնում են տուն, այդպես էլ է լինում։ Այդ սովորությունը կարծես մեր երկրում այդքան էլ չկա, մենք ես չգիտեմ վերջի ժամանակները ինչպես էր, բայց մենք մինչև որ դանակը ոսկորին չի հասնում, սովորաբար չենք գնում բժշկի մոտ ու չենք հետազոտվում։ Հիմա ինչ որ փոփոխություն, առաջ այդպես էր, հիմա ինչ որ փոփոխություն կա, այս նոր սերնդի մեջ, քանի որ ասենք այդ զարգացած երկրներում դա ընդունված է, չէ՞, տարին գոնե մի անգամ հետազոտվել։ Չնայած հիմա կարծեմ այդ պետական աշխատողների մոդել կարծես դա պարտադիր է դարձել, չէ՞ տարին մի անգամ, բայց այդ սովորությունը մտնում է որ մարդիկ գնան հետազոտվեն, էլի։ Առաջ իհարկե շատ վատ էր իրավիճակը, որտեղ իրականում գալիս էին 3-4 փուլում աթենոռուցկային պաթոլոգիաների ժամանակ հիվանդները, բայց հիմա ավելի բանիմաց են դարձել, այս ոնց որ ինտերնետի արկայությունը մեր կյանքում իհարկե բերել է նրան, որ մի տեսակ սահմանները ոնց որ բոլորը կարդում են, բոլորը հասկանում են, հետո Հայաստանում ներդրվում է սկրինինգային ծրագրեր, նաև մամոգրաֆիայի սկրինինգ, օրինակ մեր հիվանդանոցը անում է նաև առողջապահության նախարարության հետ միասին սկրինինգային ծրագիր, մամոգրաֆիա, որի ժամանակ կանայք հետազոտվում են եւ շատ մեծ տոկոսով, մեծ տոկոսով չէ, բայց հայտնաբերվում են վաղ փուլում կրծքագեղձի ուռուցքները, նաև մեր հիվանդանոցում արվեց աղիկ կոլոնոսկոպիայի սկրինինգ, որի ժամանակ էլի անվճար մարդիկ գալիս էին կոլոնոսկոպիա են ասնում եւ հայտնաբերվում էր հաստաղիքի գոյացությունները, նաեւ ուզում է ներդրվի Հայաստանում արգանդի վզիկի քաղցկեղի սկրինինգ, ծրագրեր կան շատ եւ նաեւ բարձրացել է նաեւ մարդկանց իրանք որ ինֆորմացիա են ստանում տարբեր աղբյուրներից, նաեւ կարողանում են հասկանալ, որ գոնե տարին մեկ անգամ հետազոտվելը շատ խնդիրներից իրանց զերծ կպահի։ Կարինե, իհարկե սա ձեր խնդիրը չի, այնպես որ երևի ձեզ չի պիտի տրվի այս հարցը, բայց ամենայն դեպս սա երևի պիտի առողջապահության նախարարությունը տրվի այս համընդհանուր բժշկ ապահովագրության մասին, բայց ինչ որ կարծիք ունեք, երևի դա, չգիտեմ, ճիշտ քայլ է երևի, բայց նայած երբ, ինչպես եւ այլն։ Դե գլոբալ առումով, հա, գլոբալ առումով իհարկե ճիշտ է, բայց ուղղակի դժվար մեզ անցումային պերիոդ է սպասում, այս մի տարվա, 2 տարվա ընթացքում, որովհետև այդ ապահովագրությունը պետք է արվի աշխատավարձի հիման վրա, իսկ գրանցված աշխատողների քանակը ինձ թվում է այդքան շատ չի Հայաստանում, այդտեղ խնդիրներ կան, բայց ինձ թվում է կլուծվի, դե եթե սկսել ենք, պետք է անենք։ Հա, որովհետև ես մտածում դա ինչպես, ասենք ինչ որ գումար պիտի կուտակվի, չէ, ընթացքում, որտեվ ասենք կան նույն այդ իզոտոպային հետազոտությունը, որ դուք ասում եք բավականին թանկ արժի, չէ,
Հիմա այդ որ միանգամից մտցրին, բայց դեռ այդ գումարը չի հավաքվել։ Դա ոնց պիտի լինի։ Այդ խնդիրներ են, էլի չէ։ Դե առաջ կար պետպատվեր, հիմա այդ պետպատվերով նաև նույնպես անցնում են ռադիոիզոտոպային հետազոտությունը։ Երևի, այո, առաջի ժամանակները ինչ որ պետությունը կօգնի, միջև որ այդ գումարը կուտակվի։ Ճիշտն ասած, այդքան այդ ոլորտում այդքան շատ չեմ ուսումնասիրել, չեմ կարող ձեզ հստակ ասել, բայց ամբողջ աշխարհում դե կա բժշկական ապահովագրություն եւ ինքը աշխատում է։ Հա, այս անցումային շրջանն է երևի բարդ է։ Դե անցումային շրջանը, այո, այս հունվար ամսից է սկսվել, տեսնենք։ Ասում եմ տարվա վերջում կկարողանանք ինչ որ կարծիք հայտնել։ Հա, դե ոնց է ընթանում, անում են իրանք ամեն ինչ որ նախատեսել են, ստացվում է թե չի ստացվում։ Հիմա գանք այն մասնագիտությունն է, որ միանգամից առնչվում է սարքավորումների հետ։ Այո։ Հիմա այս սարքավորումները շատ են փոխվել եւ ասենք այդ սարքավորումներին տիրապետելը ինչ որտեղ երևի էլի գիտելիքները չէ պահանջում զուտ տեխնիկական առումով էլի, որտեղ հասկացանք այն բժիշկը գիտի անատոմիա եւ այլն, ասենք այդ պատկերն էլ որ նայում է պիտի իմանա, բայց այդ սարքավորումը աշխատեցնելը, դա հենց բժիշկն է անում, թե կա ինչ-որ տեխնիկական աշխատող, ես հասկանում եմ, եթե փչանա վերանորոգելը եւ այլն կան երևի բարձ մասնագետներ, բայց այդ սարքավորումը պիտի աշխատեցնի հենց բժիշկը, թե այլ ինչպես։ Դե բժիշկը պետք է իմանա ամեն ինչ այդ սարքավորման մասին եւ այս մոտապես 2000 թվականից շատ վերելք է ապրել ռադիոլոգիան հենց այդ սարքավորումների ավելի, այո, իրանք ավելի արագ են, ճառագայթման դոզան չափաբաժինը, որը որ հիվանդը ստանում է, շատ քիչ է եւ մենք հիմա ստանում ենք թվային պատկերներ, առաջ ասենք հետազոտությունը ավելի երկար էր տևում, իսկ հիմա վայրկյանների ընթացքում կարող ենք պատկերը ստանալ։ Կան տեխնիկական աշխատողներ, իհարկե, որոնք որ տեխնիկներ, որոնք որ որոշ հետազոտությունների ժամանակ իրանք ուղղակի պարտադիր է իրանք այո արկայությունը, օրինակ համակարգչային տոմոգրաֆիայի ժամանակ, մագնիսոռեզոնանսային շերտագրման ժամանակ, ռադիոիզոտոպային այդ հետազոտությունների ժամանակ անպայման պետքա տեխնիկ լինի, որը որ կօգնի բժշկին։ Բայց եթե տեխնիկը չլինի, բժիշկը պարտավոր է այդ ամեն ինչը իմանալ ինքը։ Այո, եթե հանկարծ պետք լինի, ինքը առանց տեխնիկի էլ ինձ թվում է կարողանա, պետք է որ կարողանա անցկացնի հետազոտությունը։ Պետքա տիրապետի իր սարքի բոլոր հնարավորությունները իմանա։ Հիմա հետաքրքիր է, որ ես չեմ կարծում, որ համալսարանում այդ սարքերը կան եւ սովորեցնում են, բայց երևի այդ որ մասնագիտությունը ընտրում են այդ 3 տարին, որ նախապատրաստում են, երևի գործողում են, հա, հիվանդանոցներում անցնում են այդ պրակտիկան, որտեղ շատ կարևոր է։ Արդյունատորան հենց անցնում է հիվանդանոցում։ Ծանոթանում են այդ ժամանակ, հա։ Արդյունատորան հենց հիվանդանոցում են անցկացնում, իրանք բժշկական համալսարանում ավարտելուց հետո, երբ որ ընդունվում են ընտրում են ռադիոլոգի մասնագիտությունը, այո, իրանք ուղղորդում են իրաց տարբեր հիվանդանոցներ, ասենք ռենտգեն հետազոտությունը ուսումնասիրելու համար որոշ մեր համենայնպես ամբիոնում այդպես ենք մենք անում, եւ ինքը անցկացնում է իր հենց օրդինատուրան այդ բաժանմունքում, որտեղ ինքը նայում է պատկերներ, ծանոթանում է ընդհանուր ընթակարգի հետ, վերջում դնում է ինքը, դե բժիշկն է իհարկե դնում ախտորոշումը, բայց ինքն էլ օգնում է բժիշկին, ինքն էլ է որոշ ախտորոշում, միգուցե իրան էլ են տալիս кейսեր, որոշակի պատմություններ հիվանդության, որ ինքն էլ ուսումնասիրի, ինքն էլ դնի, հետո իր պատասխանը համեմատում են, ասենք բժշկի պատասխանի հետ, այդ ձևերն են սարքավորումներին տիրապետի։ Հա, եւ այո, եւ բացի այդ պրակտիկ գործունեությունից նաեւ կան լեկցիաներ, որի ժամանակ պատմում են պատմությունից սկսած, ոնց որ Իզաբելան լավ պատմեց ռենտգենի մասին եւ որ ինքը 1895 թվականին առաջի անգամ հայտնագործել է այդ ճառագայթները, պատմությունից սկսած մինչեւ ամեն ինչը լեկցիաների ձևով տրվում է արդինատորին, որ ինքը կարողանա եւ թեորետիկ մասը հասկանա եւ պրակտիկել
այդ բաժանմունքում կանցնում է իր պրակտիկ գործունեությունը։ Իհարկե Հայաստանում մի քիչ այդ պրակտիկ դե մենք փորձում ենք ընդգրկել օրդինատորներին նաև պրակտիկ գործունեության մեջ, բայց որ 2 տարի էր օրդինատուրան, դա մի քիչ դժվար էր անել, որտեղ միջև իրանք հասկանում էին, թե ինչը ինչոց է, Ամեն որ ասենք ֆիլմեր ենք նայում, ասենք այդ արտասահմանյան, դե այնտեղ երկար աշխատում են բժիշկների հետ եւ այլն, մինչեւ դառնում են, էլի, բժիշկ այդ վստահությունը։ Մեզ մոտ միշտ ասենք այն խորհրդային ժամանակ բժշկությունը նկատի ունեմ, նաև բոլոր մասնագիտությունները ասում էին, որ մենք լավ թեորետիկներ ենք, պրակտիկներ, բայց չենք պատրաստում, էլի։ Այս ասպարեզում այ ինչպես է հիմա այդ խնդիրը կա թե չէ։ Դե մեր մոտ էլ է, այդ խնդիրը ինձ թվում է ամենուր է կա, որ պրակտիկան մի քիչ կաղում է, բայց նայած գիտեք ինչ, եթե ամեն ինչը նաև կապված է ուսանողից, եթե ինքը ուզում է, եթե ինքը պրպտում է, եթե ինքը ցանկություն ունի, եթե ինքը ուղղակի գալիս է եւ ոչ մի հետաքրքրություն չի ցուցաբերում ընդհանուր process-ին, ինքը ոչ մի բան չի սովորում, բայց եթե ինքը ուզում է եւ պրպտում է, ինձ թվում է ոչ մի ուսուցիչ չի տեսնում է իր այդ պրպտանքները եւ փորձում է իրան մի բան սովորացնել եւ մի բան էլ իրան տա, որ ինքը անի, որտեվ դա առանց դրա հնարավոր չի դառնալ բժիշկ, միջև դու չես վերցնում ասենք ուլտրաձայնային հետազոտության ժամանակ միջև դու տվիչը, դատչիկը չես վերցնում եւ չես սկսում հիվանդներին հետազոտել, դու չես կարա հասկանաս թե ինչը ինչոց է, թե ոնց դնել ախտորոշում։ Այ եւ մտածում եմ, որ օրինակ Կարինե Խոնդկարյանը ինչու որոշեց դառնա ռադիոլոգ, էլի։ Հիմա սովորաբար ես նայում եմ Հայաստանում կան ասենք ընտանիքներ բժշկական շատ են, էլի, որ չգիտեմ տատը, պապը, հայրը, մայրը, քույրը, եղբայրը, այսպես նայում ես ամբողջ ընտանիքով բժիշկ են։ Ձեր ընտանիքում էլ էր այդպես թե չէ։ Ոչ մայրը, ոչ հայրը, ոչ տատը, ոչ պապը բժիշկներ չեն։ Եվ ես ընդունվեցի բժշկական համալսարան, ճիշտ է, մանկուց ուզում էի դառնալ բժիշկ, եւ ինձ պատկերացնում էի բժշկության մեջ, եւ երբ որ ավարտեցի բժշկական համալսարանը, ռադիոլոգիան ինձ շատ հետաքրքրեց, որտեղ դա նորարարական ինչ որ մի ճյուղ էր, որտեղ որ արագ զարգացող, ես այտենց հին եւ այլն։ Չէ, ինքը 2000 թվականից հետո շատ մեծ վերելք է ապրում, շատ ինքը շատ զարգացավ եւ նոր մեթոդներ օգտագործվեցին, նոր սարքավորումներ օգտագործվեցին, իսկ բոլոր ուրիշ բժշկական ճյուղերի հետ համեմատած ռենտգենն էլ է նոր 1895 թիվը ինչ է, ընդամենը 100 տարի, ասենք եթե վերցնենք ուրիշ տարի առաջ, որ նույնիսկ այսպես վիրահատություններ էին անում, կանգի եւ այլն, հա։ Դե առաջի անգամ, երբ որ տեսան, թե ինչ է կատարվում մարդու մարմնում առանց վիրահատություն անելը, դա մի մեծ քայլ էր բժշկության մեջ։ Ասենք ուլտրաձայնային հետազոտությունը սկսեցին օգտագործել ընդհանրապես 50-ական թվականներից անցյալ դարի։ MRT-ն սկսեցին օգտագործել 70-ական թվականներից եւ 2000 թվականից հետո նոր այդ ռադիոլոգիան տենց չէ, իզոտոպներն էլ էին անցյալ դարի կեսերում օգտագործում, բայց այդ վերելքը, երբ որ պատկերները դարձան թվային եւ երբ որ սարքավորումները դարձան շատ արագ եւ պատկերները շատ արագ ստանում էին եւ չափաբաժանում, որտեվ առաջ օրինակի համար երբ որ ռենտգենը նոր բացահայտեց իր ռենտգեն ճառագայթները, շատ մեծ քանակությամբ բժիշկներ, որոնք օգտագործում են, զոհ դարձան, որտեվ այդ վտանգավոր ճառագայթներ են, որ իոնիզացնող, որտեղ ազդում են մարդու վրա, մարդու DNT-ի վրա եւ չգիտեին։ Ես այդ վտանգներից էի ուզում հարցնել, այդ ճառագայթման, չէ, հիմա ասենք այն ռենտգենի ժամանակ բժիշկը կանգնում է, չգիտեմ, ուղարկում է այնտեղ, որ ինքը չճառագայթվի եւ այլն։ Հիմա այս բժիշկները չեն ճառագայթվում, այդ իզոտոպերից եւ այլն։ Ճառագայթվում են, բայց բժշկության օրինակ ռադիոլոգիայի մեջ կա ալարա պրինցիպը, էլի, որ այնքան քիչ դոզա, որ ինչքան հնարավոր է, որ ստանաս որակյալ պատկեր։
Այդ ձևը է, դա անգլերեն հապավում է, եւ այդ ալարա պրինցիպը շատ օգտագործվում է ամեն տեղ, եւ ռենտգենոլոգիայի մեջ, առաջի հերթին ռադիոիզոտոպային հետազոտությունների մեջ, եւ ընդհանրապես ռադիոլոգիայում կա նաեւ ուրիշ թեորիա, որ փոքր դոզայով ճառագայթումը բարենպաստ է ազդում օրգանիզմի վրա։ Ինքը խթանում է մարդու իմունիտետը եւ ազդում է դնթի վրա, ոնց որ դիմադրողականությունը բարձրացնում է։ Դրա համար, եթե sense, չգիտեմ, ստատիստիկա անենք, ռենտգենոլոգները օրինակ շատ երկարակյաց են, ուրիշ հետ մասնագիտությունների հետ համեմատած, ասենք վիրաբույժների հետ համեմատած, որոնք շատ ստրեսային է իրանց։ Ստրեսային չի դրա համար։ Բայց հիմա դուք այդ որ իզոտոպերով զբաղվում եք, չեք վախենում, չեք ճառագայթվում։ Դե քիչ դոզով ճառագայթում ենք, բայց մենք ունենք նաև դոզիմետրներ, սարքեր, որոնք որ ցույց են տալիս, թե ինչքան չափաբաժին ենք մենք ստանում եւ ինչքան եթե հանկարծ դրանից ավել է կամ ինչ որ, չգիտեմ, անդադ արյան անալիզներ ենք տալիս, ասենք տարին մի անգամ կամ երկու անգամ, եթե ինչ որ փոփոխություններ ա լինում, մենք գնում ենք արձակուրդ եւ հետո այդ եթե աշխատում ենք իոնիզացնող ճառագայթների հետ, մեր արձակուրդն էլ է երկար, 45 օր ենք աշխատում, այս սովետական ժամանակ կաթ էին տալիս ռենտգենոլոգներին, որ իրանց առողջությունը պահեն, աշխատաժամերն են ավելի կարճ, իհարկե դա չենք օգտագործում դա, բայց ես հասկացա, դե որովհետեւ դե այդ կա, որ ռադիոլոգները բոլոր բժիշկներից ամենից երկարն են ապրում, ուրեմն այդ ճառագայթումը այդքան էլ վտանգավոր չի։ Շնորհակալ եմ, որ եկաք, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի բժիշկ ռադիոլոգ, Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ճառագայթային ախտորոշման ամբիոնի դոցենտ Կարինե Խոնդկարյանն էր, նրա հետ զրուցեց Ստեփան Զաքարյանը, կհանդիպենք։ Մասնագիտություն